Ողջույն։ Փաշինյանը հաճախ էր ասում, թե իր օրոք ոչ մի քվեաթերթիկ չի կեղծվելու, ձեռքը կկտրի, բայց չի կեղծի եւ այլն։ Իհարկե, այս ընթացքում նա բազմաթիվ առիթներ է, պատճառներ է ունեցել ձեռքերը կտրելու, բայց ինչ մենք տեսանք այս օրերին եւ հատկապես երեկ, երբևէ մեզանում տեղի ունեցած ընտրական խայտառակություններից էր։ Փորձենք հասկանալ, ինչ տեղի ունեցավ։ Մինչ ընտրությունները բուռն աշխատանք կատարեցին ուժային մարմինները, մոգոնելով բազմաթիվ քրգործեր, ձերբակալելով ու կալանավորելով ընդդիմադիր լիքը գործիչների, հատկապես ուժեղ Հայաստան քաղաքական թիմից։ Մոգոնում էին ձայնագրություններ, հրապարակում էին ամիսներ առաջ կատարված հեռախոսազանգեր, կտրում, կպցնում ու ընկնում մարդկանց հետևից։ Միայն այդ ուժից մեկ օրվա մեջ 200 անձի ձերբակալեցին, տասնյակ պատգամավորության թեկնածուների։ Ողջ պետական ապարատը զբաղված էր ժողովրդի դեմ տերորով, նաև ձերբակալվեցին Հայաստան դաշինքի անդամներ ԲՀԿ-ից, իսկ լռության օրը ամենաակտիվը աշխատում էր ՔՊԱ-ական պատգամավորներն ու քարոզչություն անում եւ հակակոռուպցիոնը հաղորդագրություններ տարածելով, ձերբակալելով, թիրախավորելով ընդդիմադիրներին։ Բայց ամբողջ խայտառակությունը հենց ընտրության օրը տեղի ունեցավ։ Կրկնակի քվեարկություններ, քվեաթերթիկների դուրս հանում, ուղղորդումներ, մեկից ավելի մարդիկ խցիկում, ՔՊԱ-ական պաշտոնյաները, падգամավորի թեկնածուները տեղամասերից չէին հեռանում, ընտրողներին ստիպում էին նկարել իրենց քվեարկությունը, մարդկանց հասցեներում անծանոթներ էին գրանցել, հանձնաժողովի ՔՊԱ-ական նախագահը քվեաթերթիկները լցնում էր պարկն ու տանում։ Բանակի քվեարկությունը հատկապես խայտառակություն էր։ 8-ից 5 պակաս բերում են բանակը, որը քվեարկում է մինչև կեսգիշեր։ Ընտրությունների ժամանակի ավարտից 5 ժամ անց դեռ բանակը քվեարկում էր։ Իսկ հատկապես բանակի պարագայում գիտենք, որ կաշկանդվածությունը ինչքան մեծ է։ Մի խոսքով հազարավոր խախտումներ։ Օրվա ընթացքում պարզվեց նաև, որ քվեարկության գաղտնի ցուցակներ էլ կան։ Տոտալ վերահսկողություններ ընտրությունների քվեարկողների նկատմամբ։ Ով ում ընտրի, ում չընտրի, անգամ ՔՊԱ-ական պաշտոնյաները որոշել էին, ով չընտրի։ Կային ցուցակներ, պատասխանատուներ եւ շատ հնարավոր է դրա տակ ֆինանսական շահագրգռություն կար։ ՔՊԱ-ականների ասուլիսն էլ օրինակ հեռարձակվում էր պետական հեռուստաընկերությամբ, ընդդիմադիր Հայաստան դաշինքինը ոչ, այսինքն ՔՊ պետական ինստիտուտները ամբողջությամբ ծառայեցրեց իրեն։ Հակակոռուպցիոն կոմիտեն հայտնում էր, որ վերջին 4 ամսում ընտրական բնույթի հանցագործությունների դեպքերով ձերբակալվել է 214 անձ։ Քրեական հետապնդում է հարուցվել 237 անձի նկատմամբ։ 17 մեղադրյալի նկատմամբ հայտարարվել է հետախուզում։ Մեղադրյալից 50-ին կալանավորել են, 41-ին տնային կալանք են տվել, 102-ի նկատմամբ ընտրվել են այլընտրանքային խափանման միջոցներ։ Միայն հունիսի 7-ին քրեական հետապնդում է հարուցվել 33 անձի նկատմամբ, որոնցից 28-ը ձերբակալվել են։ Ինչու է այսքան երկար կարդացի այդ ցանկը։ Դուք կարող եք գուշակել, թե այս ամենից քանիսն են ՔՊԱ-ական։ Ոչ մեկը։ Բազմաթիվ խախտումներ ՔՊ-ի կողմից ու չկա գոնե մեկ ձերբակալված գոնե ձևի համար։ Այնուհետև խայտառակությունը տեղափոխվեց հաշվարկների փուլ։ Իշխանական լրատվամիջոցները քվեարկության ավարտից արդեն 1 ժամ անց շատ արագ տվյալներ էին հրապարակում, որտեղ ՔՊ-ն հաղթում էր։ Անհասկանալի էր, թե դա ինչ տվյալներ էին, եւ տպավորություն էր, որ ընդամենը հաղթանակի տպավորություն թողնելու համար է։ Հարաբերս նույն տվյալները պետք է ընդդիմությունն էլ ունենար իր մոտ։ Քվեարկության ավարտից 4 ժամ անց դեռ Երևանից ոչ մի տվյալ չկար։ Եվ սա ամենաանհասկանալին էր։ Կեսգիշերին, երբ դեռ 10%-ն էր հաշվարկված, հայտարարվեց, որ ասուլիս է տալու Փաշինյանը, ու այդտեղ սկսվեց հաջորդ սերիան։ Ժամը 2-ին, երբ ձայների ընդամենը 15-20%-ն էր հաշվարկված, Փաշինյանն ասուլիս է տալիս ու հայտարարում, որ ինքը ընտրված է։ Շտաբներից ոչ մեկը դեռ տվյալներ չունեն, բայց Նիկոլն արդեն իրեն հռչակում է հաջորդ վարչապետ։ Ու այստեղից արդեն հասկանալի էր, որ ձայների հաշվարկում քվեաթերթիկների հետ ինչ-որ բան է կատարվելու։ Ինչպես որ Փաշինյանը ուղղորդում էր, ցուցումներ էր տալիս դատարաններին, դատախազությանը, քննչականին, այնպես էլ ԿՀ-ին փաստորեն ցուցում տվեց հրապարակայնորեն։ Փաշինյանի այս հայտարարությունը ընտրակեղծիքներ անելու իմաստ էր ստանում։
պարբերաբար դադարում էր քվեների հաշվարկից տեղեկություն տրամադրումը, ու վերջնական հաշվարկ արդեն դուրս եկավ այն թիվը, որը նախապես հայտարարել էր Փաշինյանը։ Ըստ երևույթին եղել է ընտրության արդյունքների վրա ներգործություն։ Կարող եմ ասել, որ երբեք այսքան լկտի կերպով վարչական ռեսուրսը չի աշխատել։ Երբեք այսքան լկտի պետական ընտրակաշառքներ չեն բաժանվել։ Կառավարությունը օրը մի հատ ընտրակաշառքի տպավորություն թողնող որոշում էր կայացնում։ Ու մեզ պետք է համոզեն, թե արդար ընտրություն է եղել, այդ ինչից ենթադրեցիք, թե արդար են, որովհետև եվրադիտորդներն են ասում, ու մի քանի հոգի էլ շնորհավորել են։ Այս ընտրություններում ով հաղթեց։ Հաղթեց վարչական ռեսուրսը, հաղթեցին ընտրակեղծիքները, հաղթեց մարդկանց վրա ճնշում գործադրելը, հաղթեց ընտրակաշառքը։ Չկա այդպիսի մի իրական ուսումնասիրություն, որի արդյունքում ՔՊ-ն ստանալու էր այն ձայները, որ ստացել է։ Երևանում, մայրաքաղաքում, պարտվել է, իսկ հաղթած տեղերի արդյունքները վստահություն չեն ներշնչում։ Այս սրա համար են մարդիկ կասկածի, շոկի մեջ։ Կարճ ասած, տեղի ունեցածը ընտրական հեղաշրջում էր։ Դա ոչ թե հաղթանակ էր, այլ ժողովրդից քվեի գողացում։ Դա ֆոկուս էր, աճպարարություն։ Այս ընտրությունները հանրային հանդարտության վստահաբար չեն բերելու։ Գոնե ինձ համար դա հասկանալի է։ Նիկոլի ցույց տված քվեները չեն համընկնում նրա նկատմամբ հանրային ողջ ժողովրդի դիրքորոշումներին։ Ժողովուրդը խաբվել է ու զարմացած է, որովհետև վստահաբար չի ընտրել։